Հանցագործություններ միշտ եղել է, կա ու կլինի։ Այստեղ խնդիրը հետևյալն է, թե համակարգը կամ հասարակությունը ոնց է այդ ամեն ինչին վերաբերում։ Եթե դա լինի նենց, որ հասարակությունը այդ քայլերը միշտ դատապարտի եւ լավ ապրող ու ճիշտ ապրող մարդկանց չասեն ապրեն դրանք, հնարավոր է ինչ-որ բան լինի։ Ավելի շատ չբացեմ, բայց այդտեղ ոչ միայն չեն կարող ամեն մի հատ ոստիկան, ամեն շենքի դրեմ 10 հատ ոստիկան դնել։ Դա հնարավոր չի։ Ես իրավապահ մարմիններում աշխատել եմ, չի կարելի։ Ոստիկաններին չի կարելի մենակ ասել, թե մեղավոր են։ Իհարկե մեղավոր են։ Մեղավոր են, մինչև հանրապետության նախագահ մեղավոր է, բայց հարցը դրանում չի, մենք էլ ենք մեղավոր։ Մենք ինչու ենք մեղավոր, ինքը մենք ինքներս բժնակից։ Որովհետև լիքը հարցերում մենք հասարակությունն է, որովհետև շատ հարցերում մենք անուշադիր ենք եղել, շատ հարցերում մեր քաղաքացիական դիրքավորում չենք արել, շատ հարցերում վախեցել ենք, երեխուն հանկարծ մի բան չլինի, եւ այլ, եւ այլ, լիքը հարցեր կա, երեխեք ջան։ Այնց որ այս հարցը ոչ այսօր ա լուծվել, ոչ էլ այսօր կլուծվի։ Ուղղակի խորհուրդ եմ տալիս, ձեզ ճիշտ զգուշ եղեք այդքան բան։